Սա այն գինն է, որ այս իշխանությունը խաղաղության համար հռչակել է։ Այդ գինն է։ Այսինքն նրանք ինչ են ասում, գնում են հանդիպումների, Ադրբեջանի իշխանությունների պայմանավորված քննարկումների, ինչ է տեղի ունենում, գաղտնի մեր ժողովրդի թիկունքի հետևում այսպիսի ներխուժումներ, դիրքային բարելավումներ են տեղի ունենում, հետո դրա գինն էլ այն է, որ Ադրբեջանը ասում են չի կրակում, այդ 3 խոշոր պատերազմ բերած, 3 պարտություն բերած, երկրորդ հայկական ցեղասպանությունը բերած իշխանությունները խոսում են խաղաղությունից, որովհետև ամեն տարի 2021 թվականին կորցրել ենք տարածքներ, 2022 թվականին կորցրել ենք տարածքներ, 2023 թվականին կորցրել ենք տարածքներ, 2024 թվականին կորցրել ենք տարածքներ, եւ հիմա տեսնում ենք, որ 2025 թվականին նույնպես կորցրել ենք տարածքներ, որտեղ սրանք նաեւ ոչ միայն ֆիզիկապես տարածքային ներխուժումները պետք է հաշվի առնենք, այլ նաև վերահսկողությունը կիլոմետրերով, դուք տեսեք ինչքան հսկայական տարածքներ են վերահսկում նրանք։ Այս ամենով եւ այստեղ խոսել ընդամենը մի քանի 100 քառակուսի կիլոմետր ներխուժումների մասին անթույլատրելի է, պարզապես հանցագործություն է, որովհետեւ իրականում շատ ավելի շատ է եւ նրանք բոլորովին այդ սկզբունքներով են առաջնորդվում։ Նիկոլ Փաշինյանը ձախողել է ու կեղծիք է ամբողջ այդ սահմանազատման ու սահմանանշման process-ը պարզապես կեղծիք է, ձախողում է, դա սպեկուլյացիա է, որ թաքցնեն, կոծկեն այս ներխուժումները։ Եթե մենք անգամ կոնկրետ ժամանակահատվածով հաշվենք, մեզ 80-ից 100 տարի է պետք, որ այս սահմանազատումները իրականացվեն։ Հետո դուք կարծում եք, որ Ադրբեջանը այսքան ամրանում է, որ հետո ինչ-որ սահմանազատման հանձնաժողովի առաջարկներով դուրս գա։ Տեսեք ինչ խոշոր ամրացումներ են տեղի ունենում։ Ակնհայտ է, որ դա տեղի չի ունենալու, եւ այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը հռչակել է եւ նրա կառավարությունը տանում է առաջ, ակնհայտ է, որ դա որևէ կապ չունի, դա ընդամենը դրանով մոլորեցնում են մեր հանրությանը, կեղծիքի մեջ են պահում, որպեսզի նաեւ թաքցնեն այս նոր ներխուժումները։ Գիտեք, նաեւ ուզում եմ ասել հետեւյալը. այսօր Նիկոլ Փաշինյանը եւ նրա իշխանությունը ուրախանում են, ասում են ամրացման աշխատանքներ են կատարում, չէ, պաշտպանական, այսպես ամրացման օբյեկտներ են կառուցում։ Դա ինձ հիշեցնում է հայտնի ֆրանսիական Մաժինոյի գիծը, որ մեր ստացվել է, հիմա մենք մեր հայկական Մաժինոյի գիծը ունենք։ Սա այն էր, երբ Ֆրանսիան երկրորդ համաշխարհային պատերազմից առաջ կառուցում էր ամրացման շրջաններ, բունկերներ եւ այլն, բայց ինչ տեղի ունեցավ, նացիստական Գերմանիան միանգամից կարողացավ դրանք հեշտ շրջանցել եւ միանգամից պարտության մատնել Ֆրանսիային։ Ժամանակակից բանակը այսպես չի լինում։ Մեր մոտ բոլորը խոսում են խնդիրների մասին, իշխանությունն էլ անընդհատ դրանից օգտվում է ինչ-որ արդարացումներ է որոնում, բայց մենք պետք է լուծումներ ունենանք։ Եվ մեր լուծումները շատ հստակ են, մենք պետք է ունենանք ամուր, ուժեղ բանակ, մոբիլ բանակ։ Մեր ծրագրերի մեջ է նաև մտնում ունենալ տեղում ակնթարթային որոշումներ կայացնելու ունակ զինված ուժեր, զինվորականներ, որոնք կարող են մոբիլ լինել, տեղում որոշումներ կայացնել եւ կոնկրետ խնդիրներ կատարել։ Դրա համար եմ ես ասում, որ մենք պետք է ունենանք նաեւ օրենսդրությամբ փոխելու ենք հատուկ մեր կառավարման ժամանակ եւ նախատեսելու ենք, որ չի կարող բանակի ֆինանսավորումը հնայի 8%-ից ցածր լինել։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ պաշտոնավարման առաջին տարվան հաջորդող բյուջեով $1 միլիարդ ավելի են արդեն լինելու մեր բանակի ծախսերը։ Դրանից բացի $0.5 միլիարդ ամեն տարի մենք հայկական ընկերություններից նրանց արտադրությունը, զարգացումը խթանելու համար ապահովելու ենք նաև ռազմաարդյունաբերության գնումը։ Հիմա ես ձեզ նաև ուզում եմ ցույց տալ մեր բյուջեի Ադրբեջանի համեմատ Հայաստանի Հանրապետության բյուջեի եւ Ադրբեջանի պետական բյուջեի ծախսերը, հիմա խնդրեմ, տեսեք, մեր սրանք հաշվարկներն են, ինչ վիճակի է ընդհանրապես այսօր տիրում։ Գիտեք, հարցն այն է նաև, որ այս ժամանակահատվածը 8 տարի Նիկոլ Փաշինյանը նրա իշխանությունը Հայաստանի Հանրապետության կառավարումներն իրականացնում։ Նրանք երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակահատվածից շատ է սա։ Դուք
անգամ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակահատվածն է եղել 6 տարի։ Դուք տեսեք էլ այս ընթացքում ինչեր է կատարվում Հայաստանի Հանրապետության հետ։ Եվ գիտեք ինչ, 3 պատերազմ բերած, 3 պարտություն, երկրորդ ցեղասպանություն բերած իշխանության ընդհանրապես պետք է ասել, որ պետք է իրենք հավաքեն իրենց սրտիկներն ու պաչիկները ու ճանապարհ տանեն մարդկանց, որոնք կարող են իսկապես լուծել այս խնդիրները եւ ամրացնել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, որպես նաեւ ապահով լինի, այլ ոչ թե դառնան Օսիպ Մանդելշտամի կիսամարտը հայտնի հերոսի կերպարով ներկայանան մեր հանրությանը։